Բարև ձեզ։ Իշխանությունը չարաշահում է վարչական ռեսուրսը։ Այս արտահայտությունը մենք լսել ենք նախընթաց տարիներին ընտրական գործընթացների ժամանակ անընդհատ եւ շարունակաբար։ Իշխանությունը չարաշահում է վարչական ռեսուրսը։ Այս արտահայտությունը սկսեց ճանարվել նաեւ վերջին օրերին, երբ արջևում արտահայտ խորհրդարանական ընտրություններ են եւ դեռ քարոզարշավը չէր սկսվել։ Սա EDTV-ի հարցազրույցն է, ես այսօր զրուցելու եմ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի ղեկավար Վարուժան Հոգտանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն։ Բարև ձեզ։ Դերևս նրանից էլ սկսենք, թե ինչ ասել է վարչական ռեսուրս, որն է դերասահմանումը կամ նկարագրությունը։ Սահմանումներ մի քանի հատ կան, ես փորձեմ նկարագրությամբ տալ, որովհետև այս հաղորդման ֆորմատը այդքան ակադեմիական չի, որ սկսեմ մի քանի սահմանումներ։ Ուրեմն նախ ասեմ պատմությունը, նա վարչական ռեսուրս արտահայտության։ Ուրեմն դերես 1990 թվականին Եվրոպայի անվտանգության և համագործակցության այն ժամանակ խորհուրդ էր կոչվում, հետագան դարձավ կազմակերպություն, Կոպենհագենյան ուրեմն փաստաթուղթը ընդունվեց, որտեղ կար 5-4 կետը։ Դա ինչի հետ էր կապված այդ 5-4 կետը, որ տոտալիտար, ավտորիտար պետությունները, որոնք անցնում են ժողովրդավարության, կար վտանգ, որ շարունակվի ինչ-որ ձևերով պետության և իշխող կուսակցության սերտաճումը, որտեղ մենք գիտենք եւ խորհրդային տարիներին այդ կոմունիստական կուսակցությունը եւ շատ այլ երկրներում ավտորիտար կուսակցությունը ունի սովորություն սերտաճելու պետության հետ։ Եվ այդ դա հենց վտանգը նա էր, որ կարող է դա շարունակվել նաև այդ անցումային շրջանում և բերել շատ պետություններում հետընթացի, այսինքն այդ ժողովրդավարական բարեփոխումները չլինեին։ Դժբախտաբար այդ երկրներից մեկը եղավ նաև Հայաստանը, և դրա հետ կապված, և ոչ միայն Հայաստանը, դրա հետ կապված փաստորեն մենք հաջորդ 25 տարիների ընթացքում տեսանք այդ երևույթը։ Եվ այդ դեկլարացիա 5-4 կետը ասում էր, որ պետք է ուրեմն երկրների իշխանություններն անեն ամեն ինչ, որպեսզի իշխող կուսակցությունը երբևէ չսերտաճի պետության հետ։ Սա կարևորագույն խնդիրներ, և դրանից ելնելով հետագայում արդեն դա առաջին անգամ 1996 թվականի նախագահական ընտրությունները Ռուսաստանում, սա Ռուսաստանից է գալիս այս մի արտահայտությունը, չգիտեմ, հիշում եք, թե ոչ, Ելցին Զյուգանով այդ պայքարը, և հասարակական կազմակերպության ժամանակ Ռուսաստանը շատ ավելի ժողովրդավար էր, քան թե այժմ, բավականին ազատ էին իրենց գործունեության մեջ, և նրանք այդ մոնիտորինգ անելով, մշտադիտարկելով այդ ընտրությունները, տեսան, թե ինչպես էր իշխող այդ քաղաքական ուժը, օգտագործում այդ ռեսուրսները, որոնք ի վերջո բերեցին հակառակորդի, տվյալ դեպքում Զյուգանովի պարտությանը։ Այդպես մտավ այդ վարչական ռեսուրս հասկացությունը։ Ավելի կոնկրետ ի՞նչ է նշանակում վարչական ռեսուրսը։ Որը և այն ամբողջ ռեսուրս միջոցներն են, մարդկային, տեխնիկական և ֆինանսական, որոնք տիրապետում է պետությունը ըստ ուրեմն օրենքի և սահմանադրության, ասենք գրասենյակները, այդ պետական մեքենաները, պետական սեփականություն հանդիսացող հեռուստաընկերությունները, ռադիոընկերությունները, պետական հիմնարկությունները, ասենք պոլիկլինիկաները, դպրոցները և այլն։ Եվ այդ ռեսուրսը հենց կոչվեց վարչական ռեսուրս, այսինքն այն, ինչ տնորինվում է պետության կողմից։ Սա շատ ընդհանուր մի նկարագրություն է, ընդունված է տարանջատել մի քանի տեսակի ուրեմն վարչական ռեսուրսներ, օրենսդրական, երբ որ մեծամասնությունը գտնվում է մի իշխող կուսակցությանը և ընդունվում են օրենքներ իօգուտ այդ իշխող կուսակցության, ինստիտուցիոնալ ռեսուրսներ, դա հենց այդ կոնկրետ մեքենաներն են, գրասենյակներն են, կոմպյուտերներ, սարքավորումներ և նաև այդտեղ աշխատող մարդիկ, մեդիա ռեսուրսներ, դա պետական սեփականություն հանդիսացող լրատվամիջոցներն են, ֆինանսական, դա հենց համայնքային և պետական բյուջեների գումարն է, որը կարող է օգտագործվել նաև ընտրությունների ժամանակ, օրինակ կարող է այդ ռեսուրսները ամենավատ տեսակը ընտրակաշարք բաժանվի հենց այդ բյուջետային փողերից։ Սա, հասկանում եք, պետք է տարանջատել ընտրակաշարք ընդհանրապես և հենց վարչական ռեսուրսի չարաշահմամբ, երբ որ բյուջեից եղել են այդպիսի դեպքեր, կասկածներ նաև, որ մեր ընտրությունների նախորդ տարիներին այդպիսի դեպքեր եղել են,
կա նաև այսպես կոչված կարգավորական ռեսուրս հասկացությունը, դա երբ որ ենթաօրենսդրական ակտերը ընտրական հանձնաժողովները օգտագործում են, ասենք այնպիսի ենթաօրենսդրական ԿՀ-ի, Հայաստանի դեպքում դա ԿՀ-ի որոշումները, որոնք առավելություն են տալիս իշխող քաղաքական ուժին, սրանք այդ տեսակներն են։ Ինչո՞ս չափորոշիչներ կան հստակ սահմանված, թե այս պարզապես այսպես նկարագրություններ են։ Չափորոշիչներ, նաև տեղական և միջազգային չափորոշիչներ կան, դրանք զանազանելու, տարբերակելու խնդիր կա։ Ես արդեն ասացի, որոնք են այդ ուրեմն ռեսուրսները, դրանք պետք է որ ընդունվի, որ ունիվերսալ են, ու բարեբախտաբար Հայաստանում, երբ որ մենք որոշ չափով, ես եթե հետագայում արդյունի կանդրադառնամ դրան, որոշ չափով օրենսդրոյն կարգավորվում է դրանց օգտագործումը, այդ ռեսուրսները փաստորեն ունեն նույն ասենք այդ ընդգրկումը, այդ նույն ուրեմն ծավալը, ինչ որ միջազգայինորեն ընդունված է, այսինքն այստեղ խնդիր չկա։ Միջայց ասեմ, կարևորագույն մի վարչական ռեսուրսի մասին աշխատաժամանակը։ Ну, պետական հիմնարկություններում դա առավոտյան 9-ից մինչև երեկոյան 6-ն է։ Սա շատերը չեն ընկալում, բայց կարևորագույն աշխատանքային վարչական ռեսուրս է, որը նշանակում է, որ աշխատանքային ժամերին տարբեր պետական կամ համայնքային աշխատող պետական բյուջեից, ոչ մասնավոր, ասենք, ընկերություններ, պետական բյուջեից ծնվող ուրեմն հիմնարկությունների աշխատակիցների ներգրավումը դա վարչական ռեսուրսի չարաշահումն է։ Հիմա այս տեսական զրույցից տեղափոխվենք կոնկրետ մեր օրերի Հայաստան, երբ որ հնչում են մեղադրանքներ իշխանությունների նկատմամբ, որ գործող իշխանությունը, իդեմս վարչապետի պաշտոնակատարի, չարաշահում է իր վարչական ռեսուրսները իր մարզային այցերով և շաբաթօրը տեղի ունեցած քայլերով։ Չարաշահում նկատում եք այստեղ կա՞ թե՞ նախ եկեք շատ կարևոր մի բան իրարից տարանջատենք՝ վարչական ռեսուրսի օգտագործում և վարչական ռեսուրսի չարաշահում։ Օգտագործումը դա աշխարհի ոչ մի երկրում, ինչպես օրինակ որպես հակակոռուպցիոն կազմակերպության ներկայացուցիչ, չկա աշխարհում մի երկիր, որտեղ կոռուպցիա չլինի։ Նույն ձևի չկա աշխարհում մի երկիր, որտեղ վարչական ռեսուրսի օգտագործում չլինի։ Իշխող կուսակցությունը աշխարհի ցանկացած երկրում ունի առավելություն, որտեղ ունի այդ ռեսուրսը։ Եվ վարչական ռեսուրսը պիտի օգտագործի։ Այո, նա պետք է օգտագործի, բայց ոչ չարաշահի։ Այստեղ այդ սահմանը պետք է լինի, երբ որ օրինակ, ասենք, ուսուցիչը կամ բժիշկը աշխատանքի ժամին գնում է ինչ-որ հանդիպումների և այլն, եթե նրան չեն ստիպում, ինքը խնդրում է, ասենք, տնորենից, որ դուրս գա, որտեղ ինքը այդ, ասենք, թեկնածուի կամ կուսակցության կողմնակիցն է, համախոհն է, խնդրում է, որ բաց թողնեն իրեն, սա օգտագործում է պաստորեն, բայց եթե ստիպում են նրան գնալ, կամ եթե պարտադրում են, օրինակ, տնորեններին քարոշություն անել, կամ աշակերտների ծնողներին, այսպես ասած, համոզել, մեղմ ասած, իշխող կուսակցության, իշխող դա կարևոր է, սա արդեն չարաշահում է, այսինքն այստեղ շատ կարևոր է։ Այստեղ մի հարց առաջացավ, աշխատանքային ժամին երկրի ղեկավարը հանդիպում է անցկացնում, եւ այդ հանդիպմանը մասնակցում են դպրոցների տնորեններ, ուսուցիչներ եւ ընդհանրապես բյուջետային աշխատողներ։ Այդ աշխատողները գնում են մի դեպքում համոզելով, հորդորելով կամ պարտադրանքով, մյուս դեպքում ինքնակամ։ Սա ինչ որ բան է փոխում գնահատականի մեջ։ Այստեղ կա մեկ այլ խնդիր, ուրեմն այսինքն մի շատ կարևոր տարանջատում պետք է անել աշխատանքի ժամին։ Դա եղել է, ասենք, որևէ, ասենք, դպրոցի բացում, մանկապարտեզի բացում, հանդիպում, նախընտրական հանդիպում։ Նախընտրական չի նշվում նախընտրական հանդիպում, մինչև նախընտրական քարոզարշավի, մինչև նախընտրական քարոզարշավի մեկնարկը, երկրի ղեկավարը աշխատանքային այց է կատարում որևէ մարզ, եւ այդ մարզում հանդիպում է բնակիչների հետ։ Երկրի ղեկավարի համար դա աշխատանքային ժամ է, ինքը կատարում է իր աշխատանքը, այսինքն աշխատանքային ժամին, աշխատանքային այց է, եւ հանդիպում է կազմակերպում որևէ քաղաքում, որևէ հրապարակում, եւ այդ ժամին մասնակցում են նաեւ շատ պետական ձեռնարկությունների աշխատողներ, ինքնակամ, առանց հորդորելու, առանց պարտադրանքի։
Նախ, իսկ ով ասաց, որ առանց հորդորելու, առանց պարտադրանքի, ուրեմն տարիներ շարունակ 2007 թվականից սկսած, որ մեր կազմակերպում… Ես ասում եմ մի դեպքում հորդորելով և պարտադրանքով, մյուս դեպքում ինքնակամ են գնում։ Ուրեմն նախ դրանք տարանջատ են, ինքնակամը հորդորելու, իսկ դուք տեղյակ եք, որ մասին են ինքնակամ գնացել, որ մասը հորդորելով։ Այս հարցը միշտ բարձրացվում էր նախորդ տարիներին, որովհետև հիշենք Կարեն Կարապետյանի այցերը, Սերժ Սարգսյանի այցերը և այլն։ Իհարկե, որպես կանոն ընդդիմադիր մամուլը գրում էր, որ պարտադրել են, գնացել են, իսկ իրենք ասում են ոչ, իրենք ինքնակամ են գնացել, այս խնդիրը առաջին հերթին կա։ Ինչ է տեղի ունեցել, ինքնակամ թե պարտադրանքով, չի բացառում, որ նույն իներցիայով, ասենք հիմա էլ, նույն տնորենները, որպեսզի, այսպես ասած, իրենց լավ աչքով նայեն նոր իշխանությունները, չի բացառում, որ պարտադրած լինեն, մենք չգիտենք, համենայն դեպս որևէ մեկը դա չի ստուգել, ուրեմն սա մեկ, պետք է տարանջատել, բայց խնդիրը միայն դա չի, խնդիրը նաև հետևյալն է, նախընտրական, սա մի կարևոր բան է, որ ասում միջազգային չափանիշներ, նախընտրական քարոշությունը Հայաստանում, ընտրական օրենսգրքով Հայաստանի Հանրապետության սահմանված է հենց այսօրվանից սկսվում է, մինչև դեկտեմբերի 7-ը, բայց աշխարհում ընդունված է, որ ասենք կան տարբեր մոտեցումներ, որ եթե նույնիսկ այդպիսի օրենսդրոյն սահմանված է, դա չի նշանակում, որ այն ժամանակահատվածը, որը նախորդում է այդ ժամանակահատվածին պաշտոնական, սկսած ասենք, երբ որ Հայաստանի դեպքում նախագահի հրամանագրով նշանակվեցին ընտրությունները, այսինքն նոյեմբերի 1-ը թե 2-ը, այդ ժամանակահատվածը սովորաբար նույնպես ընկալվում է որպես նախընտրական, չնայած դե յուրե այդպես չի Հայաստանում։ Հիմա կարելի է ասել ֆորմալ առումով, հիմա այսինքն մենք երբ որ խոսում ենք վարչական ռեսուրսի չարաշահման մասին, հարցը պետք է դիտարկել ոչ թե նախընտրական քարոզարշավի մեկնարկից մինչև ավարտը, այլ ավելի լայն կտրվածքով ընտրական գործընթացի ամբողջ ընթացքը։ Այո, այո, եւ ասեմ ինչու, որտեղ գիտեք մի քիչ էթիկ չի ստացում մեղմ ասած, երբ որ հանգարց, օրինակ, նույն ԿՀՀ-ն հայտարարի, պատկերացրեք, որ գիտեք, չարաշահեք ինչքան ուզում եք վարչական ռեսուրսը մինչև նոյեմբերի 26-ը, բայց նոյեմբերի 26-ից հանգարց չանեք այդպիսի բան, դա վատ բան է ԿՀՀ-ը։ Դա արդեն որոշ բան չէ, գալիս ձեր ասած այն միտքը, թե չարաշահում է, թե օգտագործում։ Ասենք, ընտրական գործընթաց է, մինչև նախընտրական քարոզարշավի մեկնարկը, արտահայտ չկա, բան չկա, սովորական ընտրական գործընթաց հերթական։ Որևէ երկրի ղեկավար իր աշխատանքային պարտականություններն է կատարում եւ այդ աշխատանքային պարտականությունների կատարման ընթացքում ակտիվ այցեր է կատարում երկրի տարբեր շրջաններ։ Ակտիվ այց կատարելու ժամանակ տեղի ունենում քարոշություն թե ոչ։ Եթե տեղի ունենում, նշանակում է, նայեք, այստեղ էլ կա մի խնդիր։ Ուրեմն ես դա նախորդ իշխանությունների օրոք ու մանավանդ Դավիթ Հարությունյանի հետ այդ բանավեճներ միշտ լինում, նա ասում էր, որ գիտեք, քաղաքական պաշտոնյաների մոտ աշխատանքային ժամը նորմավորված չի, հետաբար նա կարող է և քարոզել այդ ժամերին, միջազգային փաստաթղթերը, որոնք ես նաև 168 ժամին հարցազրույցի ժամանակ ասի, որ աշխատանքային ժամը նորմավորված չի, նորմալված չի այսպես տարանջատվում, այսինքն չի դիֆերենցում, որ գիտեք, սա աշխատանքային ժամ է, ինքը կարող է ասենք ժամը 9-ից 6-ը գնա և քարոզի, հետո ասի գիտեք, սա, այսպես ասած, քանի որ նորմավորված չի, սա քարոզում եմ, հետո 6-ից հետո կաշխատեմ։ Ես դա մի քիչ արհեստական եմ, հենց հիմնական իմ ասածը սա է, որ հենց իր աշխատանքային, վարչապետի պաշտոնակատարի աշխատանքային ժամին, ինքը, եթե գնար միայն ուղղակի բացում աներ և ասեր, որ սա շատ լավ բան է կատարվում և այլն, բայց այսեղ առաջին հարցը կա, ես որքան հետևել եմ, ուրեմն և նաև լսել եմ, նաև որոշակի քաղաքական բնույթի հայտարարությունների արել, նաև ինչ-որ տեղ դա կարող են կալվել նաև որպես հակակարոշություն, սա մեկ։ Դուք մարզային այցը նկատի ունեք։ Մարտունիում, ուրիշ էպիզոդ ես չեմ վերցնում, որտեղ այստեղ է, որ իսկապես վիճելի հարց կա։ Հիմա, մեր օրենսդրության վարչական ռեսուրսի չարաշահում չի եղել երկու պատճառով, առաջինը, որ ես կորեկտ չեմ համարում, որտեղ նախընտրական քարոզչության պաշտոնական ժամանակահատվածից դուրս է եղել,
հետևաբար կարելի էր անել, բայց նույնիսկ եմ ասում, վարչական ռեսուրսի չարաշահելը մնում է չարաշահում։ Հիմա դա ես չարաշահում եմ։ Այո։ Ես հաջորդ երկրորդը ներողություն, ինչեւ երկրորդին անցնելը հակընդդեմ մի հատ հարստամ։ Տեսեք, վարչական ռեսուրսի չարաշահում ասելով մենք նկատի ենք առնում այն, որ իշխող կուսակցությունը տիրապետում է ինչ-որ գործիքների, որին չի տիրապետում ընդդիմությունը, եւ իշխող կուսակցությունը օգտագործում է այդ գործիքները։ Առավելություն ստանալու նպատակով, սա բոլոր սահմաններում առավելություն ստանալու նպատակով։ Հիմա եթե գործող իշխանությունը, իշխանության առաջնորդը հանդիպում է Մարտունիում կամ որևէ այլ բնակավայրում քաղաքացիների հետ եւ քաղաքական հայտարարություններ է անում, եւ դա մեր օրենսդրությունը չի արգելում, ի՞նչն է խանգարում այն մյուս կուսակցություններին, նույն ընդդիմադիր, ասենք, երբ որ ՀՀԿ-ն է պաշտպանում ՀՀԿ-ին կամ մյուսներին, նմանատիպ հանդիպումներ անցկացնել եւ քաղաքական հայտարարություններ անել եւ ասել, որ օրենսդրությունը չի խանգարում, իշխանությունը դրանով զբաղվում է, մենք էլ իրենք են ունեն այդ հնարավորությունը, ինչու չեն արում։ Այսինքն, այստեղ հավասարության բան է խախտվում։ Գիտեք ոնց, ուրեմն ասեմ, այսինքն շատ կարևոր է, թե ինչպես այդ դեպքում, օրինակ հիպոթետիկ այսպիսի դեպք իրավիճակ պատկերացրեք, այլ կուսակցություն նորից գնում է ինչ-որ քաղաք ու աշխատանքի ժամերին կանչում է ուսուցիչներին, տնօրեններին, բոլորին, ասենք դպրոցում, նախ ընտրական օրենսգրքի ներկայիս օրենսգրքով ընդհանրապես մինչև ժամը 6-ը դպրոցում քարոշությունն արգելվում է, նախ ընտրական քարոշության ժամանակ։ Դպրոցում չի հանդիպում, ենթադրենք որևէ հրապարակ։ Որևէ այլտեղ, ասենք հրապարակում հանդիպում է լինում։ Հիմա եթե ուսուցիչները, տնօրենը կամ բժիշկները գնում են այդ հանդիպմանը, իշխանությունը ունի այստեղ ուժային, ես մոռացա այն ժամանակ ասել, կա շատ կարևոր մի ռեսուրս, նույնպես վարչական տարատեսակ ուժային ռեսուրսը, ոստիկանություն, ազգային անվտանգություն եւ այլն։ Պետությունը, իսկ իշխանությունը, փաստորեն, եթե պետությունը իշխանությունը մի իշխող քաղաքական ուժի ձեռքում է, նա կարող է շատ հանգիստ մեղադրել եւ միջոցներ ձեռնարկել, որ դա տեղի չունենա։ Ու Հայաստանում դա նախորդ իշխանության օրոք շատ էր լինում, որովհետև դա փաստորեն աշխատաժամանակը, այդ բյուջետային միջոցներից սնվող կազմակերպությունների աշխատաժամանակը օգտագործվեց այդպիսի հանդիպումների ժամանակ։ Հիմա կարող է լինել լիբերալ մոտեցում, դե մենք եթե անում ենք, թող իրենք էլ անեն, ու այդ ձևով կազմալուծում ընդհանրապես բնականոն աշխատանքը հիմնարկությունների, դա էլ կարելի անել, այսօրվան սկսած բոլորը գնան ցերեկային ժամերին ուսուցիչներին, բժիշկներին, պետահանրային ծառայողներին հանեն դա հրապարակներ, լավ, իրենց հիմնարկությունն չէ, կամ դահլիճներ վարձակալեն ու աշխատանքային ժամերին կանչեն, եկեք հիմա, դա եթե լիբերալ մոտեցում լինի, դա իհարկե չի դիտարկվի որպես, դա չարաշահում է իհարկե ըստ սահմանման, բայց եթե դա թույլատրվում է իշխանությունների կողմից մյուսներին էլ անել, այդ դեպքում կասի, որ հավասար պայմաններ են ստացվում։ Հիմա հավասար պայմաններ են, թե չես ցես։ Տեսնենք, այսօրվանից կերևա, որտեղ ես չգիտեմ, ինչև քարոշության սկսվել է։ Ինչև քարոշության սկսվել է, եթե ասում ենք իշխանությունը այցերեր կատարում վարչապետի պաշտոնակատարը տարբեր համայնքներ եւ այլն, քայլեր տանում Երևանում, այդ նույն հնարավորությունը ընդդիմությունը կամ մյուս կուսակցությունները ունեին, թե չունեին։ Իհարկե ունեին, բացի նույնց եմ ասում, եթե օրենքը կիրառվի խստորեն, ու իհարկե այստեղ կա մի, ինչպես ասացի, որ մեր մոտ նախընտրական քարոշության հստակ ժամկետներ են սահմանված, եթե ասենք մյուսները քայլեր տանեին եւ այլն, եւ եթե աշխատանքային ժամերին ու իշխանություններն էլ չմիջամտեին, կասենք բոլորն էլ չարաշահում են։ Իհարկե դա չի կոչվում չարաշահում այլ կուսակցությունների կողմից, բայց փաստորեն դա պետական մարմինները ուղղակի, եթե ուշադրություն չեն դարձում դրա վրա, երբ որ խոսվեց չարաշահման մասին, այդ Մարտունիի դեպքը, դա մի էպիզոդ էր, այսինքն ես օրինակ չասացի, որ օրինակ շաբաթօրյա երթը չարաշահում էր, բայց շաբաթօրվա մասին էլ էին հայտարարում, ասենք հանրապետականները, որ դե ճիշտ չեն ասում, ելով ասի, հա, նույն էլ չէ, գիտեք ինչ, շաբաթօրվա երթը նախ ոչ աշխատանքային օր է, եթե չեմ սխալվում, իսկ եթե շտաբողության վրա եղել է դա, եղել են եւ հանվել են, դե ուրեմն հաստատվում է, ոչ, ա
Եթե եղել է, ես չեմ հետևել, բայց եթե եղել է ու հանվել են, դա շատ լավ բան են արել, որտեղ չի կարելի շտապօգնության մեքենաների վրա դնել այդպիսի դրոշներ եւ այլն։ Այստեղ ես մտահոգ եմ, այսպես տպավորություն ստացա մեր զրույցից, որ հատկապես անցումային ժողովրդավարությամբ երկրներում իշխանությունը ունի այդ վարչական ռեսուրսը եւ չի կարողանում զերծ մնալ։ Անցումայինում չի, զերծ։ Ընդհանրապես, հա, բոլորն։ Ու հատկապես ես նկատում եի անցումայինները, որ չեն կարողանում զերծ մնալ։ Երեք իշխանությունը օգտագործում էր վարչական ռեսուրսը կամ չարաշահում էր ավելի ճիշտ, այսօր ներկա իշխանությունների համար է հնչում այդպիսի մեղադրանք, որ վարչական ռեսուրսը չարաշահում է։ Մյուս կողմից էլ կարծես թե հին հայկական ավանդական սովորություն է ընդդիմության համար, որ քննադատի իշխանությունը մեղադրի վարչական ռեսուրսի չարաշահման մեջ, որպեսզի արդարացնի հետո ստանալիք համեստ քվեները։ Ես չէի ասի, որ հիմա այդ իրավիճակն է։ Ինչու համար։ Նո, հանրապետականը պետք է, որ նույնիսկ վարչական ռեսուրսի օգտագործումը անվանի չարաշահում։ Դա ես ակնկալում եմ, որում նույն, եթե ասել են, որ շաբաթօրվա այդ երթը չարաշահում էր, դա սխալ է։ Դա այդպես չի, որովհետև աշխատանքային օր չէր առաջինը։ Նա կարող են ասել, որ քարոշությունը սկսվում է 26-ից, իսկ դա եղավ 24-ին։ Ես նույնիսկ բերելով այն, որ քարոշությունը ընդհանրապես ասած դեֆակտո պետք է սկսվի ուրիշ հարց, գիտեք, այստեղ տրամաբանորեն ինչու չի քարոշությունը 26-ից սկսում, ոչ թե ավելի շուտ, որովհետև դեռ պետք է գրանցվեն կուսակցությունը, այսինքն ռացիոնալ մտածելով ինչի միջև գրանցվելը քարոշություն են, բայց կարող է կուսակցությունը որոշի, որ ինքը հաստատ գրանցվելու է, ԿՀ-ն իրեն հաստատ կգրանցի, կարող է սկսել քարոշություն։ Մարմնավոր օրենքով է չի արկելու։ Եվ մեկ էլ այդ նախընտրական հիմնադրամի այդ խնդիրը կա, որ հիմնադրամում ծախսերը պետք է լինեն քարոշություն, որը ես ճիշտ չեմ համարում այնքան, որ կարևոր որ սահմանները այդ վերին սահմանը չխախտվի, այդ նվիրատվությունների սահմանները չխախտվին, թե երբ կլինի նոյեմբերի 2-ին, 3-ին, թե եթե ինքը որոշել է, որ հաստատ գրանցվել է, թող շուտ էլ բացի։ Դա, այո, դա ես ուղղակի մեր մոտ ինչի են գցում, ասեն գրանցումից մի շաբաթ հետո նախընտրական քարոշության սկիզբը, որ մինչև այդ բացեն հիմնադրամներ, այդ հիմնադրամից գումարներով փոխանցվի գումարներ, հետո պատվեր տան, որ արդեն այդ պաստառներ եւ այլ եւ այլն։ Դու ես դա այնքան էլ ռացիոնալ չեմ։ Լավ, կարծում եք այս անգամ հնարավոր կլինի ընտրությունները հեռու պահել ընտրակաշարքից։ Ես բավականին օպտիմիստ եմ տրամադրված, որ դա այս անգամ չի լինի այդ երևույթը։ Առաջինը, որ բավական խիստ է լինելու հասկողությունը, կարծես թե երկրորդը, որտեղ ես արդեն լսել եմ որոշ ստեղծագործ մոտեցումների մասին, ինչ արած այնքան է ստեղծագործի, որտեղ անցյալ տարի այդ նույն մոտեցման մասին ես Լոնդոնում նոյեմբերին եղավ համաժողով, ինչ արած պարոն Փաշինյանն էր մասնակցում դրան, իսկ ուսակցական ֆինանսավորման, նախընտրական քարոշության ֆինանսավորման, վարչական ռեսուրսի վերաբերյալ, եւ այնտեղ ինձ Վրաստանի ԿՀ-ի անդամը, հենց Միացյալ Ազգային Կուսակցությունը, որը Սաակաշվիլի այդ կուսակցությունը, որը այլևս իշխանություն չի, իրենց ներկայացուցիչը ասաց, որ այնտեղ Իվանիշվիլի այդ կոմնատիցները մասսայաբար աշխատանքի էին ընդունում։ Հիմա Հայաստանում էլ կարծես այդ նա։ Այո, ես ուզում եմ ասել, այդքան ստեղծագործական չի, որովհետև Վրաստանում դա կիրառվեց անցյալ տարի, իբր թե աշխատողներ են, իբր թե նախընտրական շտաբերում, ու ասեմ նաև, որ նա երբ որ մենք պայքարում էինք տարիներով ու դա չեղավ, ուրեմն առաջին ընտրական օրենսդիրքը 99 թվին ընդունվեց, ցանկացած ծախս նախընտրական հիմնադրը պետք է նախընտրական հիմնադրամով արվի, ցանկացած բենզինը լինի, նախընտրական ամեն ինչ։ Հետո մենք ուրեմն երբ որ 7-ու թվին տեսանք, թե ինչպես հանրապետականը բարգավաճը գերազանցեցին այդ սահմանները, ասինք ու ռուսերեն ասած ինիցիատիվը նակազույմը, երկրորդ ուրեմն արդեն օրենսգրքում 2011-ին շատ ծախսեր հանվեցին, բացատրություններ բերվեցին, որ դրանք չեն ազդում ընտրողի որոշման վրա եւ այլն եւ այլն, այդ թվում եւ նախընտրական շտաբերի ծախսերը։ Եվ ասենք Վրաստանում էլ դա այդպես է եւ մարդիկ այդպես, բայց ինձ թվում է, որ նույն հարցումներն են ցույց տալիս, նույն ժողովրդի տրամադրությունը, որ իմ քայլը այնպեսի մեծ առավելությամբ է հաղթում, որ այդքան գումար մյուսները ծախսեն
առանձնապես մեծ օգուտ չի լինի, որովհետև շատերը կարող են դերձնել չքվեարկել եւ դրանով հարցերը փակվի։ Ցավում եմ, մեր ժամանակը սպառվեց։ Իհարկե ես ուզում եմ մի փոքր խոսել նաեւ կոռուպցիայի դեմ պայքարի մասին, բայց սա երևի թե մեկ առանձին օր առանձին հանդիպումով։ Շնորհակալ եմ։ ADTV հարցազրույցներ եթերում ես զրուցում էի Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրի ղեկավար Վարուժան Հոկտանյանի հետ, հետևեք մեզ Armdeli.am-ի կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին, լավ մնացեք, կհանդիպենք։